Ողջույն։ Եթերուն Fit podcast-ն թողարկումների այս շարքում անդրադառնում ենք Pastris Dugman Hartaki Fit.em-ի ամենաաշխագրավ հարաբերակումներին ու զրուցում ենք հարաբերակումների հեղինակների հետ։ Ողջույն Սևադա։ Okay։ Այս անգամ հեղինակների ոչ բոլոր հեղինակների դերում էս հանդես գալիս դուք, կարելի է այսպես ասել, որտեղ էս թեման, որը որ կամեր կայքում, ինքը շատ թիմային աշխատանք է պահանջել ու խոսքը զանգեզ, Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատի մասին է, որի հետ մեր որը մեր հետակերությունների դե ես adaptation-ը մեր հայտնվել բավական վաղուց է այսինքն ես մեր Կայքում որոնման միջոցով գտա որ դեռևս 2018 թվականին անդրադարձ եղել էր Կայքի բան կոմբինատի այն ժամանակվա ղեկավար Վայ Հակոբյանի նրա գնոշ բիզնեսների հետ ու ես վերջերս 22 թվականի հունիսին այսինքն ամռան ընթացքում փաստերի դուգման հարթակը եսպես էքսպեդիցիա էր ուղարկել կոմբինատ Ես չեմ իմանում դու Կայր այդ այդ թիմի մեջ ահա դու էլ Կայր մենք այդ մասին այստեղ զրուցել ենք Հակոբի հետ գլխավոր խմբագիրի հետ որը որ տենց բավական գունավոր պատմում էր թե ինչ էր այդ դուք տեսել ընտեղ բայց այս վերջերս նորից կոմբինատը ներխուժեց մեր Կայք <annel> այդ իրականում հունիսի հրապարակվածը դրանից մի 1-2 ամիս առաջվա նկարանների արդյունք էր հա ու մի քանի հոգով գնացին կոմբինատ, կոմբինատ տարած մտանք կոմբինատին տարած որը հետագայը իբրեւ որ ապորինի է ասեմ մեր մտքը ապորինիեր, չնայած ոչ մի արկելող նշան չեր եղել, ոչ մի պահակկետ չեր եղել, ոչ մի ազգանուն ու ազգանունների առաջին տառերը հայտնվել էին նույնիսկ ոստիկանության քրոնիկոնում։ Ահա, ինչ որ մեկը ոստիկանության Կապանի բաժնից, այդ ինֆորմացիան երևի հավանաբար դուրս էր արտահոսքի տեղ ունեցել, ու յուրատականները գերեցին, որ այ ներխուժել են կոմբինատի տարած, իրականում չէինք էլ ներխուժել, հա, ուղղակի գնացել մտել են։ Շատ շնորհքով էինք ներխուժել։ ներ Հա, շատ շնորհքով, շատ շնորհքով ներխուժել էինք ու ոչ մի խոչընդոտ չէինք հանդիպել, հա, մեր ճանապարհին։ Բալական երկար նկարանուններից հետո ամտանգության աշխատ원의ս մեկը նկատեց մեզ, եկավ, ասաց, որ պետք է դուրս գանք, ոնց առանց հակաճառելու, առանց վիճելու, ուակի փորցինք թողեցինք, որ դուրս գանք։ Դուրս գալու ճանապարհին արդեն 2 պիկափներով եկան մեր ճանապարհը կտրեցին, արդեն բարձրագույն ղեկավարությունից ապատանգության մարմիններից նաև բարձրագույն։ Մի <խավակայի> խոսքով, բավական երկար բանավեճ ընդեղ ծավալվեց, չէին իակառը մի մեքենա փակել էին մեր յելքը, միուսը փորձում էին Ես գուցե ոչ մի բան չեմ պահանջում, ակնկալի հարցում են ինչու եք մտել։ Ամեն անգամ փորձում եք պատմել։ Բայց դա այն որ տես բավական ճնշող։ Բավական հա, հա, իրենք բավական շատ էին ու շրջա պատված, շրջա պատված էին, հա, բայց իրականում ես այդպես էլ չհասկացանք ինչներ իրենց պահանջը, հա, որովհետև ընդամենը հարցում են ինչի եք մտել, երբ որ մենք իրենց հայերենով, ի՞նչու նա ոչ նայվ ռուսերենով բացատրում ենք, որ, որ որովհետեւ ոչ մի արկելոբան չի եղել, նշան չի եղել, ամտանգության աշխատող չի եղել, ոչինչ չի եղել, հա, որը կողochondoter մեր մուտքը, անընդհատ կերկում են, որ սա մասնավոր տարածք է, դուք իրավունք չունեք մտնելու, օքե, իրավունք չունենք մտնելու։ Հիմա դուրս են գալիս, ի՞նչն է խնդիրը։ Մի խոսքով դրանից հետո բնակարում ենք հաղորդում էին տվել անցագործության մասին, չի քան հիշում եմ Կապանի հոսթիկանության բաժնից մեզ զանգեցին, ճանապարհին հանդիպեցինք նորից հետ գնացի, մի խոսքով երկաչ ցավալում այն ամենանիվ նյութեր փորձին նախապատրաստվել քերակն կորցարվել, բայց քերակն կոր չարուցած, որովհետև անցագա չկար, հա այստեղյան, այնուհետև մենք հ հարաբարակեցինք այն տեսանյութը, որտեղ ցե տալիս Հայաստանի թիմի հարկատույի աշխատանքային պայմանները նույն աշխատանքային պայմաններ ասած, մեղմ ասած, ճոխությունա հա այս դեպքում, որովհետեւ մարդիկ աշխատում են անմարդկային պայմաններում, փոշու մեջ, փոշի, այն փոշինը 3 մետր հետո դու ոչինչ չես տեսնում, հա։ ը նորմալ ծնվելու տեղ չկա, նորմալ հանդերցարան ու այս չկա, ճերուսում չկա։ Մի խոսքով ես նյութը նյութը բավական մանրավաստի ներկայացում է, նյութը ներկայացում է այստեղ։ Խոսքը առաջին հարկատույի մասին է, հա, եթե մեկ հարկատույի մասին է։ Այո։ Հայաստանում որ գնում ես քիչ թե շատ ինչ ին որ բան, ու լուրջ ձեռնարկության ինչ որ գրասենյակ, օրինակ կլինի դա բանկ, ինչ որ փոքր նույնիսկ IT բիզնեսմեն, դու տեսնում ես որ կա այնտեղ փոե բուֆետ, հագստի գոտի, ժամացի գոտի, բան, իսկ դրանք ընդհանրապես փոքր ձեռնարկություններ են, համեմատած այն հսկայի, որը որ հենց կոմբինատն է։ Ա ու մանավանդ երբ որ հաշվենք առում এমփաստը որ այդ ընկերությունը են ընկերության 15% բաժնետերը արդեն իսկ Հայաստանի կառավարությունն է հա այսինքն իսկ դրանով ինքը ինքը ավելի հետաքրքրական է դառնում դրանով մինչ այդ մինչև 21 թվականը ինքը 100% ո մասշտաբ ընկերություններ ու ինչքանը մենք հասկանանք որ այդ մասնա mm -hmm. որ ընկերությունը աշխատ원에 պետք չի էս պայմաններում պահել աշխատացնել ամեն դեպքում երբ որ գալիս արդեն պետական մասնաճաշին նա այդ դեսքում խաղա դու արդեն կարող ես քո պետությանից պահանջել որ քո աշխատողներին ապահովի մինիմալ աշխատանքային պայմաններով հա մարդկային աշխատանքային պայմաններով բայց այսքանը երևի այդ մեր հետ այցելության մասին, հա՞ քաջարանի։ Այս ժամանակ նության, ամարվան, դասկում, նության, այդ նյութը, այսինքն ամառվա ընթացքում այդ նյութը ու օքսֆորդ բավական տպավորիչ տեսանյութերն ու ֆոտոները բավական մեծ ուշադրություն սեվերեցին իրants վրա, կարծեմ նույնիսկ ինչ որ քննարկումներ եղան այդ աշխատանքային պայմանները բարելավելու ուղղությամբ գուցե սխալվում եմ գուցե սխալվում, բայց կարծեմ այդ ալիքը քննարկումների բավական հեռու գնաց ու այս վերջերս կոմբինատը նորից հայտնվեց փաստերի դուգման հարթակում։ Ինչի? Ա այս դեպքում մի փոքր այլ էր հա թեման, թեման բազմաթիվ անգամ չարչարկված ամուսարի հանքի շահագործման թեման էր։ Մեր ծրկիտակ հայտնվեցին հաստա թղթեր, որտեղ Parra TV-ի լատվականի, այսինքն հանրային դիվանագիտության հասարակական կազմակերպության հարցային հաշվետվություններից ինչ որ կտորներ էին։ Այստեղ կպատմես, էս փ <li> <li>որպեսի մարդիկ մի անգամ էս թեմայի մեջ մտնեն։ ինչա Parra TV-ին, ինչա հանրային դիվանագիտության հանրային դիվանագիտություն կազմակերպությունը։ Ա, դե ուրեմն այդ հարցան հաշվետվությունների մասնիկներն էին, ու այստեղ չանակամ։ Ա- Իսկ ինչա παρα TV-ին ինչ անային դիվանագիտությունը, անային դիվանագիտությունը հաստատական կազմակերպություն է, որը ստեղծվել է ու բավական վաղուց մի քանի տարի առաջ է ստեղծվել, բայց այնուհետև անցել էր տնօրենը դարձել էր Վահե Հակոբյանի ֆիլմը, իսկ Վահե Հակոբյանը նախկին Մյուսունիքի մարզպետ ու Քաջարանի կոմբինատի տնօրեն ու նաև մասնաճաշին ունեցող Վահե Հակոբյաններ, հա, ու այդ պայիցս կսած παρα TV-ին սկսել էր ակտիվորեն լուսաբանել ամուսարի դեմ պայքարի թեման, հա? Այսինքն ու յետոներ, առոչ 3-ով այնտեղ ինչ-որ ռեպորտաժներ պատրաստել դրա մասին։ Նույնիսկ եթե Para TV-ի YouTube-ի YouTube-ի ալիքում փորձենք որոնում անել ամուսար բառը, ամուսար բառով կգտնենք մի քանի տասնյակ ա վիդեոմատերիալներ, որոնք բացառապես բացասական կարծիք են ձևավորում, հա, ամուսարի հանքի շահագործման մասին։ Իսկ կը մնապահ բանական ռիսկեր, վտանգներ, մի խոսքով երանիվայ։ Այհետքի է, այդ պարատիվիում, երբ որ այդ ամուսարը որոնում ենք, հա, արդյունքների մեջ կա էնպիսի, օրինակ, չի տամ տեսակետ, տեսակետի կամ մեկ ուրիշ մեկի կողմից, որ ասում, այ գիտեք, օրինակ, չի տամ գուցե ֆինանսական կամ տեսական ազդեցությունը լավ լինիկա ինչ որ նկատում եմ հետ արկերը այդ շերտում կա ինչ որ դրական նոտա այդ լուսաբանման մեջ ոչ այդ ամսարի իրականում ես ինչքան իշեմ 70 70-ի կարգի այս այնյութեր էին հա ես բոլորը չեմ նայել, բայց մեծ մասը, այսինքն, որ մասը որ նայել եմ, կամ կա ռիսկերի վտանգների մասին էր խոսքը, կամ հենց անկիշահագործման, դեմ պայքարի լուսաբանումներ։ Չեմ ի բացառում, որ կարող են նաև այդպեսիկ լինել, բայց այն տպավորությունը, որ ստանում եմ ընթանուր արմամ այդ նյութերուս նա սիրելից բացասական կարծիք են ձևավորում, հա դրանի հակառակ, երբ որ դու նույն παρα TV-ում որոնում ես YouTube-ի ալիկում որոնում ես Զանգեզուրի բանձամբույթն այն կոմբինատի վերաբերյալ տեղեկություն, գտնում ես բացառապես դրական նոթայով կազմատյութեր կամ պաշնական հայտ հաղորդագրություններ դա կոմբինատի կոմից։ Հա, այսինքն կոմբինատի այսինչ թվականի սոցիալական ծրագրային ուողած ծախսերը, հա, տեսնում եք, շատ լավ է։ Հա, շատ լավ է, տեսեք, ինչքան սոցիալական ծրագրեր է կանացնում կամ հայտարարությունն առան որ մտել են ԱԱԾ-ն, օրինակ, չի դեմ մտել է ինչ-որ բանը գտնել, գտել կեղծի բան։ Այսինքն նմանատիպ ինչ-որ վիդեո կոնտենտ է, հա, Para TV-ում, Zangezurի Panorama-ն այն կոմբինատի մասով։ Ու մեր զուալփաս նյութերում նաև այն մարդկանց ցանկներ, որոնք աշխատավորոնց անոնով աշխատավարձը վճարվել ու նաև mm -hmm. արկային մարմիններին այդակ բայ դրա մասին ու այս ցանկում կային նաև այն մարդիկ հանրային ղորտիչները, որոնք շատ ակտիվ աչքերին ընկել ամուսարի հանքի դեմ mm -hmm. շահագործման շահագործման դեմ պայքարով այն ժամանակ հեղափոխությունից հետո դա ամբուլսարի շուրջ այդ պայքարը ամենախոշոր շարժումներից մեկն էր ու ཐվում էր թե իրոք ինչ-որ շատ ուժեղ մեծ բանա կատարվում։ Այո, իրականում ինքը երկու փազա վերցավ, հա, մի հատ 18 թվականի մեկ առաջին 18 թվականի ամրաններ, ամուր ամառաշուն, մյուսը արդեն 1 տարի հետո այդ հիացքում արդեն կառավարությունը չկարողանալ կողմնորոշվել, հա, այդ պայքարի ճնշման mm -hmm. ազդիս ընտակ կամ ա, այլ իրավական ակտերով կաշկադացիա պատճառով որոշեց կրկին դիմել շմագի փորձակնության, հա։ ծախսեց եւս 400.000 դոլար արտասահման ընկերության Elardin Beret նոր փորձակնության mm -hmm. պատվիրեց։ փորձակնության արդյունքները ու եթեով չնայած ինչ որ հանդիպում կազմակերպեցին տեսազանգով, բայց այդպես էլ ոչ ոքի համար հասկանալի չեղավ, ինչ էր փորձակնության արդյունքում արդյոք վտանգներ բառնակում էր իր մեջ թե ոչ, իրականում այդպես էլ անհայտ մնաց, այդ 400.000 դոլարը ինչի համար ծախսվեց։ Ինչևէ, մեկ տարի հետո կրկին այդ շարժումը նորից մեծ թափ հավաքեց, ու հիմնական երկու ֆազանները, հա, ակտիվ փուլը 18-րդ կամ 19-րդ թվականներն էին։ Բայց այն մարթիկ, որոնց ասինքան որ մենք խոսում ենք, այսինքն աշտաբարձ վճառված մարթիկ, ParaTV.com-ից վճառված մարթիկ, դրանց մի մասը, օրինակ, աշտաբարձ ստացել է ինքև այդ, հա, այսինքն մեր հրաապարակումը նրա մասին չէր, որ այս մարթիկ Քաջարանի կոմբինատից գումար են ստացել, որ պայքար են ամուսարի դեմ։ Դրա մասին չէ։ Ահա, համաբար կոմբինատից գումար ցանալը վատ բան է, այսինքն այդ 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 տենց որ պիսի որևէ մեսիջ չկար դա։ Չէ, չէ, մեր մեր գրածը բացառապես նա մասն է, որ այս մարտիկ պայքարել է ամուսարի դեմ, հանկի շահագործման դեմ, միաժամանակամ դրանից առաջ կամ դրանից հետո մեկ այլ հանկից ստացել են աշխատավարձ։ Այսինքն անօգակի ֆինանսավորման ստացել են աշխատավարձ։ Ամի մասը օրինակ տեղյակ չեր, որ իր աշխատավարձը ինչ-որ կերպ գոյացել է Խաճարենի կոմինատեից։ Մի մասը տեղյակ էր եղել տեղեկանորդից հետ դուրս էր եկել դադարացրել համագործակցությունը։ Մի մասը տեղյակ էր, բայց որևէ խնդիր չեր տեսնում դրանում, այսինքն մենք չէ որ պետք է դատենք, հա, այս մարտիկ ինչ-ովս շարժվեն, հա, ամենակ իր համար է որոշումը, ի՞նչն է ճիշտ։ Մեր խնդիրը բացառապես այն էր, որ ցույց տանք, որ մարտիկ, ովքեր պայքարել են հանքի շահագործման դեմ, անող կերពով գումար են ստացել մեկ այլ հանկից։ Ինչքանով է սա իրավ, սա իրավական է, այո, բարոյական է, գուցե այո, ես չգիտեմ, ես չեմ դատողը, հա, ամեն դեպքում։ Այ հենց այդ է եղել, որ փաստերից ցուցման հարթակը հայտնվեց այդպես բնապահպանական դաշտի, այսպես սուր քնադատության ներքով, որ այ դուք բնապահպան ակտիվիստների ներկայացնում եք ինչ որ որպես ծախու գործիչներ, ծախու ակտիվիստներ, բայց դրան զուգահեռ, կներես դրան զուգահեռ նաև Ա, որպես հիմնավորում, այսինքն որպես հերքումն այդ ամենի, այսինքն մենք վաճառվել ենք, մենք ենք ծախվել, որ նման հոդված են գրել, հա? Այսինքն այն որ փաստացի մարդկանց ասում են, որ դուք այս ինչ թվականին գումար եք ստացել առնուագի կարпов մեկ հանկից, բայց պայքարել եք ձեր գործնարության հիմնական հիմնականում, հա, այսինքն, ես չեմ ասում դուք չեք պայքարել այլ հանկերի դեմ կամ բնապապանական այլ խնդիրների դեմ չեք պայքարել։ Բայց երբ որ դու փորձում ես ամուսարի հանկի շարգործման դեմ պայքար ու ակտիվիստներին գտնել, առաջին շարքում դուք եք կանգնած, հա, այսինքն ես իրականում ունեմ ասելու, որ դուք ամուսարի դեմ պայքարի առաջնագծում կանգնածներից եք։ Հայ որ ասում ենք, ինչ որ մի կոմբինատ, ինչ որ մի ձեռնարկություն, ֆինանսավորում, այն ինչ որ մի կոնկրետ կազմակերպության կամ լրատվամիջոցի կամ այս դեպքում խոսքը հասարակական կազմակերպության ֆինանսավորման մասին է գնում այն հասարակական կազմակերպության որի ղեկավարը Վահե Հակոբյանն էz Վահե Հակոբյանը ժամանակին կոմբինատի ղեկավարներ այ այ հաճախ որ ասում ենք ֆինանսավորվել է կոմբինատի կողմից կամ կոմբինատը ֆինանսավորում է որևէ կազմակերպության չենք podcast-ում թե ինչ գումարի մասին է խոսքը դա քաղաքին հաղորդման լեզվով ասած շքամա բավականին թվ Իռռռ, մեծ թվերի մասին է խոսքը, հա, իրականում կոմբինատը բավական մեծ ծավալի սոցիալական ծրագրեր իրականացնում, հա, մի քանի միլիոն դոլարի հաստատ ծրագրերի յուրաքանչյուր տարի ը ու ինչը գովելի է հա այսինքն կոմբինատը տալիս է իր անունով բացված բարեգործական բա, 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 կազմակերպությունը որը արդեն ղաշխում է հա ու նաև ինքնն իրական է իրականացնում է որոշակի ծրագրեր իրականում այդ հանրային դիվանագիտությունը ԶՊՄԿ-ն սկսել է ֆինանսավորել ֆինանսավորել 2016 թվականից ու մեր ունեցած տեղեկությունը միջև 2019 թվականի մասին է հա 20 թվականից հետո թվալները բացակայում են ու այդ թվալները հհապարակված են Արշինանող ծույլի հափանցիկության նախաձեռնության կայքում, այսինքն դու կարող ես մտնել յուրաքանչյուր տարվա համար տեսնել ինչքան է ֆինանսավորումը։ 4 տարվա համար ես կարող եմ ասել, որ մոտ խոսքը 3.5 միլիոն դրամ դրամաշնորի մասին է mm. խոսքը, յուրաքանչյուր տարի օրինակ առ, առ, առաջին տարին 16 թվականին 410 միլիոն դրամ, 17, 18, 19 թվականներին 435, 385 եւ 455 միլիոն դրամ՝ համապատասխանաբար, այսինքն առ ARM-ը մեկ միլիարդ 685 միլիոն դրամի կարգի նոմիչի նացված փող արժեքով այդ 4 տարիների մոտավորապես 3.5 միլիոն դոլար դրամաշնորի մասն են խոսքը այնուհետև ինչ որ պահից դա դարացվել է համագործակցությունը ՍՀԿ-ի հետ այսինքն 21 թվականից եփականների փողությունը տեղ ունեցել կառավարությունը նաև դարձել է բաժնետեր ըս ընկերության այս ու քաղաքականության փոփոխությունը տեղի ունեցել, այսինքն ինչպես մեր հարցմանը պատասխանելին, որը ոչ այժմ տեղի ունենում, հա, այդ փոփոխությունը ստանդարտների սահմանումը եւ այլն, եւ այլն, ու նկարության նոր տեսլականում, հա, սոցիալական ոլորտում կատարվող աշխատանքների ծրագրերի տեսլական ու այս ընկերությունը Para TV-ի ֆինանսավորումը Para TV-ի չէ, եկեք ասենք ասենք դիվանագիտություն, հա։ Այդ ընդհանրացված նպատակները չեն համընկնում, հա, ու դադարեցվել ֆինանսավորումը։ Թեև թվականից է դադարեցվել, դա հայտնի չի։ Ու ընկերության վերաբերյալ տեղեկատուն ինչքան գումարը փոխանցվել, ընկերությունից ՀՀՊՄԿ-ն հրաժարվել է տալ պատճառաբանելով, որ դա նախորդ սեփականատերերի եւ հանրային դիվանագիտության միջև կենկված պայմանագրի համաձայն արտային գաղտնիքը եւ չի կարող դրամադրվել, հա։ Ահա։ Պետքան հանրային դիվանագիտության մասի, բայց ոչ հանրային դիվանագիտությունից Խաճարանի կոմբինատը բազմաթիվ այլ սոցիալական ծրագրեր իրականացնում այլ կազմակերպությունների միջոցով եւս, օրինակ մեկը Սյունիքի մարզի զարգացման եւ ներդրումների հիմնադրամն է, որը ստեղծվել է Սյունիքի մարզպետարանի կողմից, հա այս ասենգերությունը եւս ասենգերությունը քաջարանը բազմաթիվ տարիներ ֆինանսավորել է ու ըստ իրենց պատասխանի շարունակում են ֆինանսավորել քանի որ իրենց ռազմավարական նպատակների եւ այս ասենգերության ռազմավարական նպատակները համընկնում են ողոցի արումներով եւ բացի դա ինչը կարեւոր է հայ այստեղ շեշտել Այն կարծես ինից պատասխաններն են մեզ, որ այս ընկերությունը որևէ անձի չի պատկանում, ստեղծվել է Սյունիկի մարս պետարանի կողմից, դա եւս մեկ գործոն է, հա, որ շարունակվի համագործակցությունը այս ընկերության հետ։ Այսինքն այնպես չի, որ կոմբինատի սեփականատերերի փոփոխությունից հետո ամբողջովին դադարեցվել է նախնին ֆինանսավորումները, որոշ բաներ շարունակվում են։ Հա։ Որքեիք չեմնա կալություն այս թեման ընդհանրապես թեմային անդրադառնելու համար որովհետեւ թվումա թե այդ կոմբինատը ու ընդհանրապես ինչ են կողմում տեղը տեղի անել ու չոր մուտ հանտարը որովհետեւ Հայաստանի մնաց մյուս մնակիցները դրա մասին հաջող չանել Իմանում չեն եր պատկերացնում նույնիսկ որ դա ինչ-որ ամենախոշոր հարկատուննական, ինչ որ այդտեղ տենցը քրքեր կարող են լինել թարմպես իրադարձություններ իր զարգանալ։ Ու շնորհիվ Փասրիս դուգման հարտակես վստահ են որ շատ հազարավոր մարդիկ իրենց համար բացեցին այդ Հայաստանի այդ կողմը, չի ասեմ մութ կողմը կամ գույնավոր կողմը։ Հայաստանի կողմերից մեկը, որը որ հետաքրքիր է, շատ ու կարևոր է որ այդտպիսի մեծ նշանակություն ունեցող ձեռ նարկությունը նաև թափանցիկ լինի ու ճանաչելի լինի սովորական քաղաքացիների կողմից։ Շնորհակալություն։ Շնեսնք։ Դա հանդիպենք մի ցանկ խամստեսիոն։ Բարև ուսեմ։